Բարի երեկո ընկերներ։ Այսօր Սուրբ օր է բոլորիս համար, բոլոր հայության համար, աշխարհասփյուր հայության համար։ Հունվարի 5 ջրակալույս վաղարավոտ Սուրբ Ծնունդ ձեզի մեզի մեծավետիս Հիսուս Քրիստոս ծնվավ, որբեսի մեր մեղքերը ներե, ապրի, խաչվի եւ այլն։ Հին ժամանակներում մեր բաբերը ինչքան էր իրար հետ որ նեղանային, իրարից նեղացածներին, երկու աղբեր ու քույր, ինչ ուզեր ելներ, իրարից նեղացածներին, այսօր այդ օրն էր, որ իրար հետ սեղան գնստեին, մեկը մյուսին գներեր, հանուն Քրիստոսի ծննդյան աշխարհի մարդկության համերաշխության համար իրար գներեին ու գհաշտվեին։ Բայց այսօր այնպես հայեր կան, որ չի կարելի իրանց ներել, չի կարելի հանդուրժել։ Ու թողնում ենք Աստծո բաժին։ Այսօր դոն է։ Փոքր ժամանակս Լիբանանում մի հատ այսպես եկեղեցական երգ էինք, չեմ հիշում ով է հեղինակը ինչ է, բայց թարերով եւ սերունդ երգել են։ Այսօր դոն է Սուրբ ծննդյան ավետիս Շնորհավոր նոր տարի Սուրբ Ծնունդ թող մեր ազգի հայրենիքի մեջ խաղաղություն դիրի, թավաջաններից ազատվենք, բրզնենք, գնանք առաջ։ Ինչքան էլ մեր ազգին հայրենիքին գացինահարեն, մեր ազգի արմատները ամուր է, ուժեղ է։ Մենք նորից գջուղավորվենք։ Ինչքան էլ մեզ փորձեն սպանել, մեր արմատները ուժեղ են։ Գանք պիտի լինենք ու թեր շատանանք, մենք հայ ենք։ Արցախ ենք կորցրել, Արևմտյան Հայաստանել ենք կորցրել, շատ բաներ ենք կորցրել թարերով, բայց մենք գանք պիտի լինենք ու թեր շատանանք։ Մինչև այն ժամանակ, որ մեր արմատները ամուր են, մեր բռնակրավված հողերը մեզ գսպասեն։ Մենք նորից կվերադառնանք Արցախ էլ, մի օր էլ Արևմտյան Հայաստան, Նախիջևան էլ, ամուր մնացեք, հույսերնիդ մի գործեք, ու մի բան իմացեք, քաղաքական ամեն ինչերը մեկ կողմ, քաղաքական մարդիկ կան, գերտան, թարերով, ովքեր եկել են, գնացել են, մեր վրա իշխել են, դո մուսուլմանը, դո արաբը, դո բարսիկը, ռուսը, մույսը, թուրքը, կարևորը այն է, որ մենք մեզ իշխել սովորենք, երբ որ մենք մեզ իշխել սովորենք եւ ճիշտ ճամփով գնանք, մենք շատ հզոր ազգ կդառնանք, ամեն ինչ լավ կլինի։ Հավատում եմ, որ մենք գանք, պիտի լինենք ու թեր շնանանք։ Հայաստանը եղել է, ուզեն, չուզեն, պիտի լինի, հայ ժողովուրդը այստեղ պիտի ապրի, այս հողի վրա հայը պիտի ապրի, պիտի բարգավաճի, իր աղմախությունով, էշությունով, իր խելացիությունով, իր գիտնականներով, իր ամեն ինչով հայ ժողովուրդը գա պիտի լինի։ Ու այս փոքրիկ Հայաստանն է, որ այսօր մեր ոտքի տակ է։ Եթե խելացի ելնենք, եթե ջարբի գլնենք,
Ինչպես աշխարհը ջարդիկություն է, մեկ մույսի ոտքի դակ սաբոն տնող է, երբ որ այդ բանը կսովորենք, այդ տիրանակիտությունը, Հայաստանն էլ կմեծանա, բայց Արցախը անպայման ետ պետք է բերենք, դա մեր այսօրվա մեր սերունդի ամեն մեկիս վզի բարտն է, լավ կլինի հայեր, լավ կլինի, ես իմ բարտականությունը արել եմ, ես Պերգրանքը, հաղթանակի պերգրանքը վայելած եմ, ստեղծած եմ, մասնակցել եմ, Արցախ եմ ազատագրել, ինչ անեմ, այսօր գործել ենք, դե նոր սերունդ կուկա, դուք նորերը, նորից ազատագրեք, ամենակարևորը Հայաստանը բայելն է, միշև այն ժամանակ, որ Հայաստան գա, Հայաստանը այն Երևանից կսկսի, այսպես երկու ճանապարհ գա, երեք ճանապարհ գա, մեկը գերտա Արևմտյան Հայաստան, մյուսը գերտա Արցախ, մյուսը գերտա Նախիջևան, չորրորդը գերտա Ախալկալակ։ Հայաստան որ հզորանա, այդ ճամփան էլ կբացվի։ Շնորհավոր նոր տարի, Սուրբ Ծնունդ, սիրում եմ բոլորիդ։ Ավել բագաս խոսել չեմ ուզում, հասկացողը հասկացավ ինչ եմ ասում, ինչ անեմ, անպախտ եմ, հաղթեցի, գործեցի, դուք էլ հաղթեք ու հաղթանակը բահեք, կարող է ես չկարողացա մեր հաղթանակը բահել, դուք էլ նորից հաղթեք, նորից վերադարձեք մեր գործածը, կամ ովևէ մի բաժին մեր գործածից ետ վերադարձեք ու խելացի եղեք, դիվանակետ եղեք, էշերի ջագատները չբացվելով, բահեք, բահբանեք Հայաստանը ու մեր հաղթանակները։ Փառք բոլոր ժամանակների հերոսներին, փառք Հիսուս Քրիստոսին, որ ծնվեց այսօր այդ սուրբ օրով, շնորհավոր նոր տարի, Սուրբ Ծնունդ, ուրիշ բան չունեմ ասելու։ Քրիստոս ծնավ եւ հայտնվեցավ, ցեզի մեզի մեզ ավետիս։ Լավ մնացեք, սիրելիներ։